Ծառայմունտ 11 ամիս, մի քիչ ավել մի քանի օր, 1996 թվականից ծնված եմ, օգոստոսի 21-ին սովորում էի ֆիզիկական կուլտուրայի պայտական հայկական ինստիտուտում, երկրորդ կուրս, բրոնզկամարտի բաժի։ Նպատակներ ունեմ հետագայում, ըստել էլի կապված եմ սպորտի հետ։ Մնալ Հայաստանում, շարունակել։ Չէ, ոչ, գնալ դուրս է շարունակել և աստված առաջ ոնց կպատահի էլի։ Բանակը Իրանից լիքը լավ կողմեր ունի, հանդիսանում է Իրանից կյանքի դպրոց և այլ լիքը լավ բաներ ունի էլի։ 11 ամիսների ընթացքում լարում եղել էր սահմանին այսպես։ Դե դրությունը խառն է լինում, տարբեր է լինում, դուք էլ ես ասկը լինեք, մեր նայերի մենք պտի պահենք։ Ոնց որ մեր վաշտիրը մանտար ունենք, ասկը մեր մատղեր սերում ենք, մենք պտի պահենք, էլ գիտակցում ենք անպայման, սա գիտակցաբար կատարվում։ Նորմալ է, սա նորմալ է, կայնենք ոտի, նորից կշարունակենք մեր ծառայությունը նույն հունով։ Լավ հետևում են մեզի, հաստ չեն թողում էլի, որ ցավեր ունենանք։ Ես գոհ եմ բժիշկներից, մեր բժիշկից նստած այնտեղ, իրոք գալիս են, նայում են, ուշադիր են իրոք։ Նոր տարին ոնց ես դիմավորելու այստեղ, հա, ոնց հասկանում եմ։ Նոր տարին գա, Երևան ոնց կդիմավորենք։ Սիրում ես այդ տոնը։ Հա, վաճի, տարին փոխվում է լրիվ, նոր տարի ամեն ինչը նորովի է սկսում։ Լավ տոնը, հա։ Ինչ ա սիրում ամենաշատ նոր տարում։ Բանան։ Իսկ ուտեստներից ինչ ա նախընտրում։ Ինքը շատ սիրում ա ստալիչնի սալատ, տոլմա թփով, դա ա սիրում։ Ընտենց, բաշե ինքը քչակեր ա, ասեմ, կհավաքվենք ծնողներով, մեր բալիկներին կուրախացնենք։ Բանակը նստեղ է, որ հայտղու համար այլի։ Ես միշտ մտածել եմ, որ մարտական հերթապահության մեկն եմ ուտենամ դեի ծառայությունը։ Այսպիսի ծանր դեպքեր չեն եղել, շատ քիչ են դեպքեր եղել իմ մոտ։ Ես էլ պատահական էր էլի, ձեռք սավում ասում։ Հիմա շատ լավ, բժիշկների խնամքի տակ ենք, ես լավ եմ նայում, լավ եմ զգում։ Ինձ շատ ուշ հայտնեցին իմ երեխու այս պատմությունը, հայրը չէր ուզում ինձ ասեր, դե ինչ արած, պիտի ասեր։ Ամբողջ քաղաքը գիտեր, բացի մեզնից։ Հետո հայրը արցունք հոտված որ մտավտու, ասաց ես էլ ուզվեցի, ճիշտա, և ուրախացա, որ իմ երեխան հերոսա, պաշպանմա իրա հայրին, մեր հայրենիքը, ես ունեմ երեք որդի, միշնեք որդիս ա ինքը, ավակ որդիս ծարայլ ա Արարատում, ու շատ գող, գովասանքվով, ունեմ դեր կրծեր որդի, որ պիտի երկու տարուց հետո ծառայի մեր բանակում։ Եվ ես շատ ուրախ եմ, որ իհարկե, եթե նրանք չպահպանեմ մեր սահմանները, ով պիտի պահպանի, հայը պիտի գոյատևի։ Գիտակցված ուղարկել եք ծառայության, բոլոր վտանգները աշխարհ։ Ճիշտ է, ես վախենում էի, ասում էի, տեսնես երեխաս ոնց ա, ինչով ա զբաղվում, ինչ ա անում, թող խաղաղություն լինի մեր երեխաները, բոլորը թող ծառայեն։ Այդ երկու տարվա մեջ նրանք շատ բաներ են տեսնում, սովորում, տղամարդ են դառնում, ամեն ինչը գիտակցում են, որ դա իրաց համար ա, իրաց ծնողների, մեր հայրենիքի համար են իրաք ծառայում։ Պետք է բոլորը ծառայեն, որ մենք էլ ստեղ խաղաղ ապրենք։ Ինչ նպատակներ ունի ձեր որդին, այ կարող եք պատմել։ Որդիս միջև բանակ մեկնելը սովորում է Պոլիտեխնիկ ինստիտուտում, բայց հեռակա բաժինը։ Իմ երեխաները չեն խուսափել ծառայությունից։ Միջնեք տղաս ընդհանրապես, մամա, ես պիտի գնամ, պիտի ծառայեմ արտակը, բարդ կսկատարեմ, կամ ամեն ինչ լավ կլինի։ Նպատակս է նա սովորել սպորտ ավարտեմ։ Որ բաժնում ես սովորում։ Բան, լեռնային գործ, սովորելս ավարտեմ, հետո բան աշխատեմ, որ նոր կյանք սկսեմ էլի ընտանիք կազմել, երեխայա բանա, ինչպես հայ ընտանիքը ունել հետելի։ Դեպքը, որ կատարվեց, զանգահարեց եկան տարան, ինքը դեռ չէր գիտակցում, որ ինքն էլ ա վիրավորվել, դեռ տաք էր։ Այսքան ձեռքից ասում։ Երկուսին տարան ընկերներին, հետո էլ
Արդեն որ զգաց ինքներ չլա, էլ իրան էլ գոսպիտալ տարա։ Մենակ քաղցրավեն կա էլ սիրում։ Միշտ ասում է, որ գնաց բանակ, ոնց ես անելու առանց քաղցրավեն, այնտեղ այդքան շատ, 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 թե ֆինանսապես, թե քաղցրավենիքա, ամեն ինչ, մամ այդքան մի ուղարկի էլի, ասում եմ, չեմ կարա, ես մամա եմ, չեմ կարա, ես տեղ ուտեմ, դու չուտես։ Հինգը քույրում եմ, ես փոքր եմ, փոքր տղան եմ, ես եմ ուզել, որ գնամ բանակ սարեմ, 12 օր եմ մնացել ծառայությանս, դեպք եղել է դիրքերում, անակնկալ էր, չպատկերացրեցի, որ դեպք էլ ինտենց, ոտքիս, ծրկիս, մեկ էլ կրծքավանդակի։ Լավ, արդեն։ Կոնկրետ վնասվածքաբանական բաժանմունքում ունենք մի շարք զինվոր զինծառայողներ, որոնք վիրավորվել են սահմանագծում։ Բաժանմունքում գտնվողների գրեթե բոլորի վիճակը գնահատվում է բավարար, ստանում են պլանային բուժումները, վիրակապությունները և դինամիկ դրական տեղաշարժը։ Մեծ մասը ենթարկվել են տարբեր տեսակի վիրահատությունների, տարբեր ծանրության աստիճանի վիրահատությունների։ Բարդ վիրահատությունը կատարվել է վերջին օրերս, մեծ պլաստիկ վիրահատություն կար փափուկ հյուսվածների մեծ դեֆեկտ կոնկրետ հիվանդին։ Իհարկե բոլոր հիվանդների համար նույն ժամկետները չեն, բայց հիմնականում 1-2 շաբաթվա ընթացքում բոլորը ոտքի կկանգնեն, հետագա արդեն ռեաբիլիտացիոն բուժման։ Պետք է նշեմ, որ հիմնականում վիրավորվածների հոգեբանական վիճակը լինում է կայուն, այսինքն դրանք դրսևորում են նորմալ վարք, որը ինչքան էլ քիչ հավանական է նման մեծ վնասվածների ժամանակ, բայց հիմնականում նրանք կայուն հոգեբանական վիճակում են գտնվում։ Զորամասերում ճիշտ բարոյա հոգեբանական դաստիարակության արդյունքն է կարելի ասել։ Իհարկե լինում են դեպքեր, երբ անհրաժեշտություն է լինում հոգեբանական աշխատանք տանելու, մենք ունենք համապատասխան մասնագետներ, որոնք մեզ օգնում են նման հարցերի ժամանակ։ Սահմանում կանգնած զինվորը գիտակցում է, ինչի համար այնտեղ գտնվում և վիրավորվելուց հետո էլ գիտակցում է, թե ինչ արժեք ունի այդ վնասվածքը։ Ափսոսանքի որևէ նշույլ զինվորների մոտ չես տեսնում։